Ստեփան Զորյանի տուն թանգանում իսկական ամանորյա իրարանցում էր տարբեր մշակութային կենտրոնի սաները հավաքվել էին մեկ հարկի տակ եւ նշում էին ամանորյա դոների գալուստը։ Միջոցառման գլխավոր մասնակիցները Վանաձորի մանկատան եւ սոցիալապես անապով ընտանիքների երեխաներն էին, որոնց ներգրավելով ամանորյա միջոցառմանը փոքրինչ կտրեցին առօրյայից եւ տոնական դարձրեցին նրանց օրը։ Եթե հնարավորություն ունենայի, բոլորին տեր կկանգնեի, այսինքն այդ տեր ասած այսպես լիներ, ամենօրյա նրանց հետ աշխատանք կատարելու, բայց քանի որ այդ հնարավորությունը, ժամանակը, աշխատանքը եւ այլն եւ այլ չենք հասցնում, էլի որ մենք հանդիպում ենք իրենց մոտ ինչ որ փոքրիկ վերաբերմունքներով, բայց չեմ ուզում ոչ մի երեխա մանկատանը լինի, ես չեմ ուզում ոչ մի խեղճություն, ոչ մի անապահով ընտանիք։ Միջոցառման ընթացքում Լենա Անթարանյանը ամփոփեց թանգարանի 2017 թվականը, նշելով, որ անցնող տարվա ընթացքում իրականացվել են տարաբնույթ միջոցառումներ նվիրված հայ ազգի պաշտպաններին, կանանց երեխաներին եւ այլն։ Պլանավորված միջոցառումներին զուգահեռ իրականացվել են նաեւ գրքի շնորհանդեսներ, ընդունելություններ եւ այլն։ Լենա Անթարանյանի խոսքով այս բոլոր միջոցառումներին իրենց կողքին էր Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը։ Մեր հաղթանակները, մեր ուրեմն այսպես ընդհանուր բերում ենք աշնանային օրեր եւ ինչու՞ չէ գրքերի շնորհանդեսներ, մեծարումներ, ամբողջ տարին դուք մեր կողքին եք եղել, ես նախ դրա համար շատ շնորհակալ եմ։ Ի վերջո սրանք բոլորը վերաբերմունք են մարդկային եւ մենք մեր ճանապարհը մենակ չենք անցնում։ Պաշամատինյան, Համլետ Պապանյան, մոլորակ։